Սիրելի ռադիոլսողներ, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ դուք այսօր ժամը 16-ից սկսած կարող եք այցելել եկեղեցիներ եւ մասնակցել հոգեվոր այդ գեղեցիկ միջոցառումներին, նաեւ ճրագալույցի պատարագին եւ փոքրիկ այդ լույսը բերել ձեր տուն։ Դե ինչ շարունակում ենք մեր ծրագիրը, հիշում եք, յուրաքանչյուր շաբաթօր մեր ծրագիրը երաժշտական է եւ մենք ավանդույթները չենք խախտում, այսօր կրկին կլինեն բազմաթիվ գեղեցիկ կատարումներ, հենց ուղիղ եթերում կենթանի կատարումներ, դա պարզապես հիանալի է, հենց այսօրով նույնպես այդ հիանալի տարբերակներ ներկայացնելու ձեր ուշադրությանը եւ արդեն ողջունենք մեր հյուրին, ասենք Բարի Լույս, Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի արտիստ Ալբերտ Ղազարյան։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Եվ իհարկե տեղեկացնենք, որ Ալբերտը ավարտել է Կոմիտասի անվան Երևանի պետական կոնսերվատորիայի դասական ակադեմիական երգի երգեցողության բաժինը, տաղանդավոր համեստ երիտասարդ, շատ համեստ ես կասեմ, հասցել է թողարկել նաև սկավառակ, այո, մենք տեսնում ենք սկավառակը, սա առաջին սկավառակն է, սիրով նվիրեմ ձեզ, շնորհակալ ենք հրավերի համար, ես սիրով ձեզ Էդգար եւ Լուսինե, շատ զգացված եմ, շնորհակալ ենք, ահա, շատ լավ է, եւ մենք հետո կխնդրենք, որ դու գրառում կատարես, ես լսել եմ անկեղծ ասած Ալբերտի կատարումները, հիացած եմ բավականին անկեղծ, նուրբ, հիանալի կլսեք, կհասկանաք, ճիշտ եմ ասում, նա շատ համեստ է, շատ զուսպ է, բայց իր գործի վարպետն է։ Սկավառակում ես տեսնում եմ, կա ամեն ինչ, եւ հայկական, եւ տարալեզու ստեղծագործեր, հայտնի ստեղծագործություններ, 7 լեզուներով, ահա։ Սկսած Ֆրենկ Սինատրայի My Way, հա, ստեղծագործություն, ստեղծած մեր սիրո հասակով, Երևանով, Իմ Սուրբ Հայրենիք, Պատրանքի Թևով, Բեսամեմուչը եւ այլն եւ այլն։ Տեսնում ես, այդտեղ կա Մայրիկ ֆիլմի սաունդթրեքը, մեր հայտնի Անդրի Վերնոյի։ Այո, այնպես որ ասում եմ, նա լուրջ իր գործն է անում, հասկանում ես։ 19 ստեղծագործություն է զտեղված սկավառակում, որը այդպես էլ վերնագրված է Իմ Ուղին, My Way։ Իմ Ուղին, My Way, հետաքրքիր է, քո ուղին ինչպես կբնութագրես, մի քանի բառով։ Այդ ուղին։ Իմ Ուղին սկսվեց Մարիկի շնորհիվ, հայտնվեցի Գորգասպանի դասարանում։ Ահա։ Այդպես ինձ լսեց, եվ Իմ Ուղին այդպես սկսվեց Գորգասպանի դասարանում, այնուհետև Ռեբեկա Օջախյանի դասարանում հայտնվեցի։ Ահա։ Եվ այդպես իմ կյանքը փոխվեց միանգամից, եւ ես սիրահարվեցի այս երկարվեստում։ Հա, դες անհույս սիրահարված է։ Իսկ ինչու է պայմանավորված այս բազմաժանր, այս բազմավոչ երկացանկը։ Քանի որ գիտենք դասականները միայն դասական, միշտ ցանկություն ա եղել մի քիչ շեղում լինի, բայց իհարկե իմ հիմնական երկեցողությունը դա դասական երկեցողությունն ա, սակայն միշտ ցանկություն ա եղել երգեմ Ֆրենկ Սինատրա, երկել նեապոլիտանական երկեր, չգիտեմ էլի, որոնք նաև դասական, այդուհանդերձ պահանջ կա, որ պիտի դասական ձայնը դրված լինի եւ այլն, այս երկերը կարող ենք ասել հասանելի ժողովրդին, սիրելի, ընկալելի երկեր են, սակայն դժվար կատարվող, այսինքն զուտ միայն էստրադային ժանրում երգողը այդքան էլ հեշտությամբ սրանք չի կարող կատարել, ինչ է կասենք դասականի համար, շատ լավ է, որովհետեւ հիմնականում դասական երգիչները դասականի ձայն կողմ չեն գնում, եւ լավ է, որ փորձել ես նոր շունչ հաղորդել, եւ հաճելի է, խոսենք նաեւ անցած ուղու մասին, ասացինք լավ, ինստիտուտ կոնսերվատորիան հասկացանք, հետո կոնսերվատորիան ավարտելուց հետո ես մեկնեցի ծառայության, այնտեղ երգում էիր, երգե զորական անսամբլ կար Սպայտուն, հիմա էլ կա անսամբլ, իհարկե, ես նույնիսկ հիմա աշխատում եմ, չէ, երգի բարի համույթ կա, այդտեղից հրավեր ստացա, ու շատ ուրախ եմ, որ մեր առիթը լինում մեր զինվորների համար երգել, որովհետև այսօր, որ մենք այսօր հանգիստ այսպես նստած զրուցում ենք, դա մեր հայ զինվորների շնորհիվ է, շնորհակալություն նրանց, ահա, եւ հետո վերադառնալով բանակից, ցանկացա մասնակցել Հայաստանի ձայն, ես այդտեղից եմ քեզ ուղղել, ես հասկացա խոսակցությունը ուր է գնում, Հայաստանի ձայնից հետո դեպի Եվրատեսիլ մրցույթ, այնտեղ էլ ես մասնակցել, այո, Բուլղարիա գնացի Գրանպրի, Գրանպրին արժանացա Բուլղարիայում, այնուհետև այստեղ տենոր ասոցիացիային մրցույթ կա, այդտեղ էլ հաղթեցի, այո, Golden Voice մրցանակ, խոսքով փորձում եմ մասնակցել, ինչքան որ հնարավոր է մրցութային լինել, որ մի քիչ առաջ դասներ ծածկերեմ, իսկ ես կարծում, որ բացի դրանից, այսինքն լուր կատարում ես քո աշխատանքը, փորձում ես մասնակցել ինչ որ մրցույթների, ես կարծում, որ մեր ժամանակները մի քիչ փոխվել են, եւ նաեւ անհրաժեշտ է, որպեսի երկիչը խոսել դարձնի, խոսելի լինի, այսքան ընկալելի լինի, PR-ի տեխնոլոգիաներ պիտի կիրառվի, որպեսի հանդիսատեսն ավելի շատ տեղեկանա նրա մասին,
Այսինքն միայն մասնագիտական դասատ ուսուցիչները չգնահատեն քեզ, այլև հանդիսա կան, այսպես ասեմ, ինչ որ ակումբներ կան, որտեղ ելույթ ես ունենում կամ YouTube-ներում տեղադրում ես քո ձայնագրությունները։ Այո, YouTube-ում շատ երկեր են զետեղված, շատ 80 մոտ 80 երկեր կան։ Facebook-ով եմ աշխատում, օֆիցիալ page-եր կան, այդտեղ եմ ներկայացնում։ Առավոտը բարի է, եթե այն դիմավորում եք հանրայինի հետ։ Այո, բարի է, եթե դիմավորում եք մեզ հետ միասին։ Մայրաքաղաքում 9:21 րոպե շարունակվում է Առավոտը հանրայինում ծրագրը այսօրվա ապրիլի 15-ի թողարկումը, և մենք շարունակում ենք զրուցել երիտասարդ հատարող, նաև դերասան, ասենք թե ոչ, արտիստ, ասենք Ալբերտ Ղազարյանի, իդեպ ուզում եմ հարցնել, ինչ տեղ ունի այդ թատրոնը քո կյանքում, աշխատում ես Հակոբ Պարոնյանի անվան կոմեդիայի թատրոնում։ Իհարկե, ես այնտեղ որպես մեներկիչ եմ, երկիչ եմ, կողքից դերասանություն ենք փորձում անել։ Փորձումը լավն է։ Տեսնենք ինչպես է։ Երևի, տեսնենք ոնց կլինի։ Նա էլի համեստ է, չի ասում, որ ստացվում է, որ չստացվեր այնտեղ կշարունակե իր աշխատել։ Դե արդեն 4 տարի է։ Դե տեսնում ես, բա ոնց կարելի ասել, երևի։ Կպատմես մի քիչ թատերական առօրյայից, բնականաբար այն տարբերվում է երգչի առօրյայից։ Իհարկե, շատ լավ ներկայացումներ կան մեզ մոտ, Կարինե օպերետ, Տիգրան Չուխաջյանի, ահա, Ուշ լինի, նուշ լինի, Մորգանի Խնամի, այդ ամբողջում դու ներգրաված ես, Ատամնաբույժը Արևելյան, Արցախ իմ սեր, շատ լավ ներկայացումներ, սիրով հրավիրում եմ բոլորին։ Շնորհակալ ենք։ Կարծում ճիշտ ժամանակն առաջարկենք կատարումներից մեկը, Կենթանի, ինչպես յուրաքանչյուր շաբաթ մեր տաղավարում երկիշները գալիս են, և այսպես եթերում Կենթանի ներկայացումը։ Եվ չմոռանանք, ավակ շաբաթն է այսօր։ Հնարավորությունները։ Տրակալությունը ազատ։ Եվ բնականաբար, այո, կլսենք տաղ հայտնության ստեղծագործությունը Ալբերտ Ղազարյանի կատարմամբ։ Եթե պատրաստ ես, մենք իհարկե գործարկում ենք, խնդրեմ։ Շնորհակալ։ Տեսքի համար աղոթող դարձա եժ, վարեցի պայծառ մոմը քո սրբության արջը, քո զուլալ աչքերում կուսական տեսա եշող, տեսա վարվող երազներ կապում, քո զուլալ աչքերում կուսական ու անմեղ, տեսա եշող, տեսա վարվող երազներ կապում, չես քայլում դու ասես, սահում ես ինչպես մայքդ գույներով լի, հեքիաթ ես դու ծովի, դու անցար քո շուքով, վարսերի չշուքով, դու հոսեցիր, դու խոսեցիր հմայքի ձայնով, դու անցար քո շուքով, վարսերի չշուքով, դու հոսեցիր, դու խոսեցիր հմայքի ձայնով.
անցար քուշուկով, վարսերի չշուկով, դու խոսեցիր հմայքի ձայնով, կոզուլալ աշկերում Սական ու անմեղ, տեսա եշող, տեսա վարվող երազներ կապուտ. Երազներ կապում։ Այս ծափերը քեզ համար են։ Բրավո, բրավո, բրավո։ Հայտության երկու մեր Ալբերտ Ղազարյանը մեր այսօրվա հյուրը։ Դես մենք բնականաբար այո, շարունակում ենք զրույցը, իդեպ հեռարձակումը մեր Facebook-յան էջում 100-երորդ հոբելանական հեռարձակումն է։ Եվ եթե դուք եւս մեկ անգամ ուզում եք Ալբերտ Ղազարյանի կատարմամբ այս գեղեցիկ երգուն կտրել, իհարկե հայտնվում եք Առավոտը հանրային ու Facebook-յան մեր էջում, որովհետեւ Տիգրանը գործարկել էր ուղիղ միացման տարբերակը եւ դա 100-երորդ հեռարձակումն էր փաստորեն։ Շնորհավորում ենք եւ մեզ եւ Ալբերտին։ Եվ դու կարող ես հետևել եւ օրերի ու շաբաթների ընթացքում կտեսնես, թե որքան շատ մարդ է ունկնդրում։ Սիրելի ռադիոլսողներ, խոսեցինք Facebook-յան մեր էջի մասին, չենք մոռանում, որ նաեւ մեզ կարող եք ունկնդրել armradio.am կայքի միջոցով տեսնել, եւ իհարկե 553702 ամփոփող մեր հեռախոսահամարն է, դե կարող եք զանգել։ Շատ համեստ է, շատ տաղանդավոր է, բայց շատ համեստ է։ Չի սիրում խոսել, սիրում է գործանել։ Դա իհարկե շատ լավ է, բայց մի քիչ էլ պիտի պատմես քո մասին։ Ինչ սկզբունքով ես ընտրում երգերը։ Լավ երաժշտություն լինի հիմքում, լավ խոսք, մեն այդ սկզբունքով, և փորձում եմ հոգի դնել, իմը դարձնել, այսպես ասած, նոր երգել։ Այսքան լսում ես ինչ-որ երգ, սիրտդ կպնում, ասում ես, ես պիտի երգեմ, այդպիսի բան եղել է։ Իհարկե, շատ է լինում, օրինակ Խաչատուր Ավետիսյան շատ եմ սիրում, որ նոր տաղայնության երգեցի, շատ հրաշալի երգեր ունի, փորձում եմ բոլոր երգերը իրականացնել, երգել։ Դժվար չէ այտենց փոփոխել ոչերը, բեսապ մեմուչոյից Սիրո հասակ, Սիրո հասակից չգիտեմ Երևան, My Way, բեսապ մեմուչո, ինչ ասես կա այստեղ։ Սուզբա Բաբաջանյան, Արոն Բաբաջանյան, ցանկություն ա եղել շատ մեծ երկացանք ունենալ, բայց երբեք չեմ մտածել, որ կարող էի այդպես անցումների գնալ, բայց չգիտեմ ստացվել է թե չէ, փորձել եմ համենայն դեպս ներկայացնել CD-ում, ձայնասկավառակում, ինձ թվում է դուք պետք է ասեք ստացվել է թե չէ, որ լսեք։ Մենք դուետ կա այստեղ, չէ, Մաշա Մանջյանի հետ, նաև ստացվել է ձայնագրել դուետ։ Խոսենք նաև դրա մասին, հա։ Դա Արմենիա հեռուստաընկերությունն է արել իր ստուդիայում, նույնիսկ դա եթերը հեռարձակվել, Հրաշ Քեշյանն էր ռեժիսորը, վերջին զանգին նվիրված հաղորդաշար էր։ Այո, այդտեղ մենք ներկայացինք Մաշա Մանջյանի հետ Քիսաս երգը։ Քիսաս երգը։ Դա անդրահայտ Անդրեա Բոչելի Ջենիֆոր։ Եթե հասցնենք մենք այսօր կունկնդրենք, իհարկե քո կատարմամբ, կուզեմ խոսել, այ ինչ են տալիս այդ մրցույթները, այդ նախագծերը արտիստին։ Ես մրցույթներ ճիշտ ասած դասական ասպարեզում շատ եմ մասնակցել, բայց այս բնագավառում, օրինակ Հայաստանի ձայնը հնարավորություն է տալիս այդ տարբեր ոճերում ներկայանալ, արագ կողմնորոշվել։ Այո, արագ, որովհետև ժամանակ չունես, պետք է շատ շուտ մտածես, որովհետև քո մրցակիցները քեզանից ավելի ճկուն են, իրանք ոչ դասական են, եւ ես այդ մրցույթում համենայն դեպս շատ իմ կարծիքով աճեցի, որովհետև շատ մեծ փորձ տվեց ինձ։ Բեմում շարժվելու, հա, կարող եմ այդպես էլ ասել։ Այո, այդ հարցազրույցները, միջավայրը, այո, միջավայրը,
ամեն օր հերոստատեսության ենք, հարցազրույցներ ենք տալիս, արդեն ծորական ենք դարվում։ Իվերջո առորյան հերոստատեսությունում էիք անցկացնում, նույնպես դա շատ կարևոր է տեսնել հերոստատեսային աշխատանքը ներսից և մասնակից է լինել, ինչու ոչ նաև դրա։ Լավ է, որ դրական են իհարկե այդ արդյունքները։ Ո՞վ է քո գլխավոր խորհրդատուն։ Այս պահին իմ գլխավոր խորհրդատուն Ռեբեկա Օջախյանն է, դասախոս պրոֆեսոր կոնսերվատորիայի, իմ շատ սիրելի դասախոսը, գոհարկացմանից հետո ես իր մոտ գնացի և շատ շնորհակալ եմ։ Այսքան ավարտելուց հետո դեռ շարունակում ես։ Այո, ճիշտ ասած, հիմի որ այսքան մեծ ոճային փոփոխություններ եմ ենթարկել, ինձ փորձեցի վերադառնալ դասական ասպանես և ինքը ինձ օգնում է հիմի, փորձում ենք այո վերադառնալ օպերային արիաների։ Դժվար է ենթադրենք նման երկերից հետո, ենթադրենք որոշ ժամանակ այսպես միայն էստրադային ոճի մեջ եք եղել, վերադառնալ կրկին դասականին։ Եվ այդ ձայնային տրանսֆորմացիաներին ինչպես ես դիմանում։ Ինչպես եմ դիմանում, բախտս բերել եմ մի քիչ, որ բնատուր ձայն ունեմ, կարողանում եմ կառավարեմ, տեսնենք ինչքան կարող եմ կառավարել։ Ինչպես ես տեսնում քո ապագան այս Հայաստանում, երկիչը չէ, որ ով ունի դասական երաժշտական կրթություն, բնականաբար տաղանդավորը, երգում է տարբեր ժանրերում, տարբեր ոճերում, և ապագան, ինչպես ես տեսնում, պետք է գնաս ինչ-որ մեկ այլ երկի սովորելու, վերադառնաս կամ աշխատելու կամ գուցե որոշել ես հեռանալ այստեղից, ով գիտի, հեռանալ, ոչ։ Ես ինչեր ես ասում, ոչ իհարկե։ Քանի որ այսօր 100 տարելիցն է։ 100-րդ, այո։ Սենց ասեմ, ես շատ ուրախ կլինեմ մեր օպերային թատրոնը շատ մեծ ծաղկունք ապրել, մեզ հնարություն տա այստեղ ելույթ ունենալ և մենք գնանք շրջագայությանք և ետ վերադառնանք, ցանկություն չլինի ուրիշ երկրներում գնալ, իհարկե ցանկություն կա սովորելու Իտալիայում։ Իտալիայում սովորել իվեր այս տարի, հենց օպերային երկրներում։ Այսքան փորձելու ես գնալ։ Այս տարի դեկտեմբերին ցանկություն կա շատ մեծ Իտալիայում, Օսիմո քաղաքում, տեսնենք ոնց կստացվի։ Ահա, ուզում ես գնալ սովորել և գալ, այսքան միջազգային փորձ։ Այո, 2 տարի է ուսումը։ Ահա։ Եվ փնտրում ես հովանավորների անշուշտ։ Իհարկե, դա հասկանալի է։ Հուսամ նաև կլսեն մարդիկ կատարումներդ կենթանի մեր եթերում և եթերը այդ առումով ինչ-որ չափ օգտակար կլինի։ Ինձ հետաքրքիր է միջազգային փորձը, շփումները, խոսենք դրա մասին, ինչ է տալիս արտիստին, հա, մյուս երկրի, որովհետև ինչ էլ անենք, միևնույն է, արտասահմանցի արտիստի հետ շփումը իրենց մոտ մի քիչ ուրիշ է, հա, չգիտեմ, դրվածքն է ուրիշ, պարապելու ընթացքն է ուրիշ, խոսենք դրա մասին, ինչ ես վերցնում, ինչ ես ակնկալում միջազգային արտիստի հետ շփումից։ Ես միշտ ցանկություն ա եղել իմ մեջ, քանի որ Իտալիայից է օպերան ծնունդ առել, միշտ ցանկություն ա եղել սովորել, կրթություն ստանալ իտալական, քանի որ իմ մեջ մի քիչ էլ այդ կա այդ զգացողությունը, իտալական լադը ձայնիս մեջ, և միշտ ցանկություն ա եղել Իտալիայում սովորեմ։ Իսկ այդ ինչ ա տալիս, այնտեղ կան շատ լավ մասնագետներ, շատ, չեմ ասում Հայաստանում չկան, բայց այնտեղ մի քիչ ուրիշ է ամեն ինչ, ուրիշ տեսակ ես կայանում, այնտեղ կա առանձին շունչի դասեր, ահա, ի՞նչ տարբերություններ կա մեր դպրոցի և իրենց դպրոցների միջև։ Մեր դպրոցում էլ ամեն ինչ, մենք շատ իտալականին շատ մոտիկ ենք, ճիշտ ասած, ազգային մենտալիտետով ենք մոտիկ շատ, այո, իհարկե, շատ նմանություններ ունենք շատ, բայց մի քիչ Իտալիայում ամեն ինչ այլ է, շատ մեծ դասընթացներ են, շատ մեծ փուլերով, ավելի մանրակրկիտ է, հա, կարող ենք այո, ու չես կարող այդ ընթացքում ինձ թվում է չկայանալ, շատ լավ ես կայանում և ոտքերիդ վրա շատ ամուր ես քեզ զգում, շատ։ Ի վերջո միջազգային փորձը շատ կարևոր է, ես կարծում եմ, հա։ Մեզ Գայանեն է գրում Facebook-ան մեր աջով, բարի առավոտ, շատ գեղեցիկ, հաճելի կատարում է, շնորհակալություն և հաջողություն եմ ողջում մեր հյուրին։ Գայանեն, որքան հիշում եմ, Հայաստանում չի բնակվում, բայց մեր ամենաակտիվ ռադիո լսողներից է, իդեպ խոսեցինք շատ գեղեցիկ կատարումից, ես որպեսզի հասցնենք բոլոր երկերներ լսենք, ես առաջարկենք այս պահին Ջորժ Գրոբանը երկացանկից ստեղծագործություն Ալեխանտը և երգում է Ալբերտ Ղազարյանը մեր այսօրվա տաղանդաշատ հյուրը։ Más sin tienen alma tanto amor y nadie más que tú Mi amor,
partire il re, rena si cambia lo che dovetti por tenerti aquí. Y sé que despedirnos es mejor. Sufriendo pagaré mi error. Y a nada será igual. Lo tengo que aceptar y hallar la fuerza en mí para amor. Aléjate, no puedo más. Ya no hay manera de volver el tiempo atrás. Olvídate de mí y déjame seguir a solas con mi soledad. Aléjate y a ti mi adiós, y me resignaré a seguir sin tu calor. Y jamás entenderé qué fue lo que pasó, si nada puede ser. Aléjate. No voy a repetirme de ayer, amándote y ser. Por el amor cruel, por serte siempre fiel, hoy tengo que ser fuerte y aprender. Aléjate, no puedo más, ya no hay manera de volver el tiempo atrás. Olvídate de mí y déjame seguir a solas con mi soledad. Aléjate y a ti mi adiós, y me resignaré a seguir sin tu calor. Y jamás entenderé qué fue lo que pasó, si nada puede ser. Aléjate. Aléjate, no puedo más, ya no hay manera de volver el tiempo atrás. Olvídate de mí y déjame seguir a solas con mi soledad. Aléjate y a ti mi adiós, y me resignaré a seguir sin tu calor. Y jamás entenderé qué fue lo que pasó, si nada puede ser. Aléjate. Bravo! Շնորհակալ եմ շատ։ Այո, bravo, bravo! Շատ ռոմանտիկ էր։ Մենք լսում էինք այսպես եւ ճախում։ Հիանում էինք եւ մի բան կարծես կտրվեցինք իրականությունից։ Ահա, հարց առաջացավ երկի ընթացքում, երբևէ փորձել ես։ Ինչո՞ւ շատ ծափարես, ինչո՞ւ։ Հա։ Ոգևորվել։ Ծափարումների խմբին տուն ուղարկեցիք ժամանակավորապես։ Երբևէ եղել է, երբ փորձես ինչ որ մի աղջկա նկատմամբ զգացմունք ունես ու փորձես երկով ու քո կատարողականությամբ
սիրտը շահել նրա։ Ես ինչ հարցեր եմ տալիս մեզ։ Ահա։ Բայց դες ինչ ճիշտ հարց տվեցի փաստորեն ես։ Ինչպես կարող է երիտասարդ, առողջ երիտասարդ դա չնայած զգացմունք եւ չնայած։ Դրա մասին չեմ խոսում։ Ես գուն մանավանդ ինչ նման գեղեցիկ կարող է։ Բայց ես գիտեմ տենց երիտասարդներ, որ լավ երգում են, բայց երբ չեն նվիրում։ Չէ։ Ժլատ են ուրեմն։ Բա ու՞մ համար են երգում։ Դա լավ չի։ Այսինքն կարող ենք ասել հաճախ ռոմանտիկ պահերը ճիշտ օգտագործելով, նաեւ գեղեցկացնում ես քո կատարողականությամբ։ Սիրտդ զբաղված է։ Այս պայն տենց շատ չէ, բայց շատ չէ, բայց կա։ Ես էլ ուզում եմ ասել, ազատ է նրա սիրտը, աղջիկներ։ Ազատ է, ազատ է աղջիկներ։ Ազատ է։ Եթե ուզում եք ձեր երեկոները որքան հնարավոր է շատ ռոմանտիկ լինեն, զուս փամեստ եւ շատ աղանդավոր երիտասարդ Ալբերտ Ղազարյանն, ով ես գիտեմ, որ նրա անունը դեռ շատ-շատ ենք լսելու եւ Armenia անունը շատ է հնչելու, իդեպ ունենք զանգ։ Այո, ունենք զանգ, լսենք ռադիոլսողին։ Բարև ձեզ։ Ալո։ Այո, լսում եք։ Դուք եթերում եք, մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, Տիգրան։ Բարև ձեզ, Տիգրան, եւ Լուսինեն լսում են ձեզ։ Ես դերագույն հաճույք եմ ստացել այդ երիտասարդի երգելու։ Նա դեռ այստեղ է, կարող շարունակել հաճույք ստանալ։ Պետությունը պիտի երազանք ունենա, պետությունը պիտի իրան ուղարկի Իտալիա, որ նա վերամշակվի։ Իսկ Տիգրան ջան, ձեզ էլ եմ ուզում մի բան ասել։ Ինձ ուրեք ուղարկում ասեք, հա։ Իհարկե լսում եմ, իհարկե։ Ալո։ Ուշադիր լսում եմ ձեզ։ Ձեր խոսակցությունը երաժշտություն է։ Ես ամեն օր լսում եմ։ Լուսինել եմ սիրում, Դավիթին էլ, բայց դու ուրիշ ես։ Խոսակցությունը երաժշտություն, երաժշտության նման է։ Այդքան շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ, ջեր մի խոսքերի համար։ Ինչ ռոմանտիկ գործընկեր ունեմ։ Ուզվեցի, ուզվեցի, այո, լուսնի ջան, տեսնես, քեզն ասեմ, բայց բայց դու ուրիշ ես։ Ես բան չասեցի, ես միայն ուրախ եմ։ Երաժշտական, այո, ես ես։ Խոսքդ երկի է նման, տես, ես այդպես ասեմ։ Զայնը դալար։ Ես լավ, մի խոսքով։ Մի խոսքով շատ լավ։ Ուզում եք պրոմպտ անել, չստացվեց։ Դե արա։ Չէ, չեմ անի, չէ։ Դու այդքան տաղանդավոր ես, մենք գիտենք, բայց ռադիո լսողն էլ իմանար։ Մենք շարունակում են զանգալ, բայց լսողները արթնացան, տեսնում ես, միջև է քնածին։ Դու ես արթնացրել Ալբերտ, նրանց։ Ալբերտին հաջողվեց արթնացնել։ Մենք առավոտից 8-ից կեսից խոսում ենք։ Քեչ, հենց Ալբերտը երկեց, տեսնում ենք բոլորը սկսեցին զանգարել։ Հիմա տեսնենք ինչ են մեզ փոխանցում, ինչ են մեզ ասում։ Չեն ասում։ Չեն ասում։ Ոչինչ չեն ասում։ Լավ, շարունակենք, շարունակենք մեր զրույցը։ Ասացին, բայց եթերից դուրս։ Ողջույններ էին փոխանցում Ալբերտ ջան։ Եվ իհարկե շարունակելով, ուզում եմ իմանալ, կա երգ, որ առանձնահատուկ տեղ ունի քո սրտում, բոլորովին այլտեղ, եւ դա առանձնացնում ես բոլոր մնացած երգերից։ Երգ, որ ցանկանում ես երգել, բայց դա քեզ համար դեռ անհասանելի է երգը։ Իհարկե։ Եվ որոնք են դրանք։ Ջակոմո Պուչինի Նեսուն Դորմա։ Ահա, իսկ ինչն է քեզ։ Իսկ բարձր ստեղծագործությունը արժե մասնանելի։ Շատ տարիքը պետք հասունացում։ Դե ժամանակ է պետք, դա կմեծանա։ Հաղթահարելի է, կմեծանաս կերքես։ Իդեպ Գայանեն Կրկինի արձագանքում այնքան հանգստացնող ձայն ունեք, անկրկնելի կլինի օրորոցայինները ձեր կատարմամբ։ Վաու։ Մտածիր, ռադիո լսողը լավ։ Լսենք ռադիո լսողին, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք եթերում եք, խնդրեմ։ Բարև ձեզ, Սիրելի Տիգրան, Սիրելի Լուսինե։ Ողջույն։ Նախ շատ ուրախ եմ ձեզ հյուրի համար, Ալբերտ Ղազարյանի համար, ցանկանում եմ հաջողություններ, շատ հաճելի ձայն ունես, շատ գովելի էր իր այդ ուսումնատենչությունը, որ ուզում է գնա Իտալիա, վերամշակի, բայց մի խնդրանք, չգիտեմ ինչպես հնարավոր կլինի ասելը, անպայման Հայաստանում էլի ամեն ինչը։ Այ դուք կարելի է խոսել դեռևս։ Իհարկե, մենք լսում ենք։ Իհարկե, դուք եթերում եք, լսում։ Այ դուք ձեզ հյուրերին ամեն առավոտում, որ հրավիրում եք, եւ նաեւ միացնում եք Սփյուռքում մեր հայրենակիցներին, էլի խնդրում են իրանցել, որպես պարտադրանք ասեմ, ինչ ասեմ, թող վերադառնան Հայաստան։ Մենք հարուստ կլինենք, եթե իրանք Հայաստանում լինեն։ Ճիշտն ասած, մենք ամեն օր այդ կոչն անում ենք։ Է թող գան, խնդրեմ։ Այդ դուք ձեր խոսքի մեջ շատները դեպես եք ներկայացնում, որ ուրիշ տեղ դրախտ է, ուրիշ տեղ։ Մենք, մենք բացարձակ, եթե դրախտ այստեղ է։ Անկեղծ ասած, եթե մենք նման կարծիք ունենայինք, մենք ինքներս այստեղ չենք լինի։ Մեզ համար դրախտը մեր հայրենիքն է։ Իհարկե, խնդիր չկա։ Անպայման Հայաստան։ Շնորհակալ ենք զանգի համար։ Մենք միշտ ենք հորդորում։ Ոչինչ։ Խնդրեմ, մեծ սիրով։ Մենք միշտ ենք հորդորում մեր ռադիոլսողներին վերադառնալ եւ միշտ ասում ենք։ Եվ ասում ենք, ուշտ է շուտ բոլորը վերադառնալու են։ Այո, մենք իզուր չէ, որ ուղիղ կապ ենք անում ամեն աշխատանքային օր այն մեր հայրենակիցների հետ, ովքեր ապրում են Հայաստանից դուրս։ Կամրջում ենք աշխարհի հայերին։ Կամրջում ենք աշխարհի հայերին, որպիսի կարոտը փարատեն եւ որևէ կերպ նպաստենք, որպիսի այո, նրանք վերադառնան իրենց հայրենիք։ Ոչ մի վատ ման չեմ տեսնում, որ երիտասարդը ենթադրենք ցանկանում է
այլ երկրում սովորել, պրոֆեսիոնալ դառնալ եւ վերադառնալ ու հայրենիքը ծաղկացնել։ Այդտեղ վատ բան չկա։ Ամենակարևորը, որ ցանկություն կա ստեղծագործել ու արարել հայրենիքում։ Չէ՞ որ դու հայրենիքում ես ամուր կանգնած, մենք միանում ենք սիրելի ռադիո լսող ձեր կոչին եւ իհարկե ուզում ենք, որպեսզի բոլորը վերադառնան Հայաստան, հատկապես մեր այն տաղանդավորները ու զարդարեն մեր հայրենիքը։ Մենք կրկին ունենք զանգ, արտնացրել ես ռադիո լսողներին։ Չկա, բարև ձեզ։ Այո, բարև ձեզ։ Դուք եք, լսում ենք ձեզ։ Ես նախ բարի լույս ձեզ։ Բարի լույս։ Բոլոր աշխարհի մարդկանց թող խաղաղություն լինի, առողջություն լինի եւ մեր հույրին ուժեղ կամք ունենա, որ գնա վերապատրաստվի գա Հայաստան։ Բրավո, շնորհակալ ենք։ Շատ շատ ուրախ եմ։ Գիտեք, խնդրում եմ, մեկ հնչեցրեք իր գեղեցիկ երգերը։ Ահա մենք, ի դեպ, Ալբերտը մեզ նվիրել է իր ձայնասկավառակը, խոստանում ենք հիմա Ալբերտը կենթանի կատարմամբ եւս մենք էս եւ կնվիրի։ Այ հիմա լսեք, խնդրեմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սիրելի ռադիո լսող, կարող եք կիրակի օրերին, երբ Տիգրանը կկատարի ձեր երաժշտական պատվերները, նաեւ Ալբերտի երգերը պատվիրեք, մենք ապա ես ասեմ, որ մեր շաբաթօրյա թողարկումներից հետո մեր ռադիո լսողները կիրակի օրերին բազմաթիվ երգեր են պատվիրում, որոնք առաջին անգամ մեծ մենք ենք ներկայացրել մեր շաբաթօրյա թողարկումներին։ Նույն դեպի երգիր ստեղծագործ ունիշմես Դավիթ Խաչատրյանի կատարմամբ, չկա այդպիսի ձեր ցանկությամբ ծրագիր, կիրակի, որպեսզի այդ երգը չզանգեն ու չպատվիրեն։ Եվ բոլորը հորդորում են, որպեսզի լսեն այդ երգը եւ վերադառնան Հայաստան։ Լավ ընկերն է Դավիթը։ Այո, տաղանդաշատ եւս մենք երիտասարդ։ Շատ հաճելի է, տեսնում ես ինչ լավ արձագանք եղավ, ռադիո լսողները զանգահարում են։ Մենք խոստանում ենք, որ բոլոր երգերը անպայման կզետեղենք համակարգչում եւ դուք կկարողանաք պարբերաբար ունկնդրել Ալբերտի կատարումը։ Կորլոպյան ու նեապոլիտանական, եթե ցանկանա։ Հա, իհարկե, շատ հաճույքով։ Դե վայելենք կրկին Տիգրան Գործարքիր ուղիղ եթերը, խնդրում եմ։ Կորլոպյանո ենո սոնո սենտիրա Il nostro amore lo viviamo io e te. Nessuno sa la verità, neppure il cielo che ci guarda da lassù. Insieme a te io Amore mio, sempre così. Parla più piano e vieni più vicino a me. Voglio sentire gli occhi miei dentro di te. Nessuno sa. Amore è mai più grande esisterà. Io resterò, amore mio, sempre così. Parla più piano e vieni più vicino a me. Voglio sentire gli occhi miei dentro di te. Nessuno sa la verità. È un grande amore, è ma più grande esisterà.
Այո, կրկին մենք ասում ենք բրավո մեր տաղանդաշատ հյուրին Ալբերտ Ղազարյանին, հիշեցնենք կենթանի կատարումներ են հնչում յուրաքանչյուր շաբաթ մեր տաղավարում, տաղանդավոր այո, գալիս են եւ վաղ առավոտյան ներկայանում են իրենց կատարումները, եւ նրանց համար խոչընդոտ չէ վաղ առավոտյան երգելը, արտիստները միշտ ասում են վայ առավոտ ձայնս նստած է, դեռ չի արթնացել, բայց մեզ հյուր եկած արտիստները դեռ չեն դժգոհել, դեռ չեն դժգոհել, այո, շատ լավ, գեցես, իհարկե շատ լավ եմ, ցույց ձեզ որ այդ հնարավորությունը ինձ տվեցիք, իդեպ Ալբերտի այո կատարումները դուք կարող եք առավոտահանրային ու Facebook-յան մեր էջի միջոցով կրկին վայելել, անդադար միացնել, լսել, չմոռանաք կարծիքներ գրել։ Ինչպես էր կոչում կատարումը, ինչպես Պարլապյանո, իսկ եթե թարգմանեք Նինո Ռոտա, Պարլապյանո, ահա, ինքսեր, ինչ որ սիրո վերաբերյալ էլի, սիրո վերաբերյալ էլ, լավ, սիրառատ կատարում, հասկացա՞ր, նեապոլիտանական երգ, այո, բայց ես գիտես, ուզում եմ շատ արագ քեզ տանջեցինք իհարկե, բայց ուզում եմ որ անպայման ոչելի այս երգն էլ մեր զրույցի ավարտինում կնդրենք, երաժշտական է շաբաթօրյա մեր եթերները, եւ մենք սկզբից ծրագրի սկզբի հատվածում ասացինք շատ հյուրեր ենք ունենալու, դեռ կրկին մենք հյուրեր ենք ունենալու, Ալբերտ, քեզ մաղթում ենք բազմաթիվ հաջողություններ, մաղթում, որպիսի բազմաթիվ մրցույթներին շարունակես կրկին մասնակցել եւ իհարկե հաղթանակներով վերադառնաս, երազանքներդ կատարվեն ամենակարևորը, իհարկե Իտալիայում սովորելուց հետո վերադառնաս եւ մեր բեմերը, քեզ ռադիոլսողները կարևորը համաձայն են, որպիսի դու գնաս, բայց սովորես, բայց կարևորը վերադառնաս, բոլորի առջև պիտի նման պայման դնենք, ովքեր ցանկանում են դրսում փորձառություն ձեռք բերել եւ գալ, ինչ կմաղթես ռադիոլսողներին ոչ միայն վերջին երգը կատարելը, եթե ունենք եւս մեկ զանգ, լսենք ռադիոլուսողին, բարև ձեզ, հալո, այո, դուք հայտնվեցիք մի անգամից մեր ուղիղ եթերում, լսում ենք ձեզ, ես շատ հարցելի Ալբերտի երաժշտություն, շատ ես ինքս էլ այդպես եւ արվեստի մեջ եմ, արվեստի բրակավարի մեջ եմ եւ երաժշտության ամեն ինչով, ես ունեմ մի դուստր, որ ինքը նույնպես արվեստագետ է, մեծացել իհարկե իմ շնորհիվ, եւ շատ հետաքրքիր է, որ ինքը ամբողջ աշխարհի բարերի հետ, ինքը լինելով շատ ի վերուս տաղանդավոր, բոլորն են ասում, ոչ թե ես մայրն եմ ասելով, այլ այդ երաժշտության տակ նա ինքպես կպարե, ես չեմ կասկածում, շատ լավ է, իսկ ինչ կմաղթեք մեր հյուրին Ալբերտին, շատ մեծ-մեծ հաջողություններ իրա հետ, շնորհակալ, շատ լավ, շնորհակալ ենք ձեզ, որ լսում եք եւ զանգարում եք մեզ, մենք ունենք մի քանի րոպե ժամանակ, ապսոս որ չենք հասցնում կնդրել, չէ, լսում ենք, դե ունենք, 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 հա, ունենք, դե քանի որ Ալբերտը արդեն իր խոսքը հնչեցրեց, մնում է երաժշտության, չհնչեցրեց, չհասցրեց խեղճ տղան արագասի, մաղթում եմ խաղաղություն, հիմնականը դե լսենք վերջին երգն էլ Ալբերտի կատարումը, ահա, Siempre que te pregunto que cuándo, cómo y dónde, tú siempre me respondes, quizás, quizás, quizás. Y así pasan los días, y yo desesperando, y tú, tú contestando, quizás, quizás, quizás. Estás perdón del tiempo, pensando, pensando, por lo que más tú quieras, hasta cuándo, y así pasan los días, y yo desesperando, y tú tú contestando, quizás, quizás, quizás. Siempre
que te pregunto que cuando, cómo y dónde, tú siempre me respondes quizás, quizás, quizás. Estás perdiendo el tiempo pensando, pensando por lo que más tú quieras. ¿Hasta cuándo? ¿Hasta cuándo? Estás perdiendo el tiempo pensando, pensando por lo que más tú quieras. ¿Hasta cuándo? ¿Hasta cuándo? Y así pasan los días y yo desesperando, y tú, tú contestando quizás, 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 quizás.